Օրեր շարունակ խորհրդարանում քննարկվում էր կառավարության ծրագիրը, հիմա այլ ընդդիմությունն ու այլ ընտրանքը ասում են, թե դեմ են քվեարկելու։ Միայն թե հանրապետական Գալուստ Սահակյանը չի հասկանում, ինչին են դեմ։ Կորպտայի դեմ պայքարին, աշխատավարձերի բարձրացմանը, երկրի անվտանգության խնդիրների լուծմանը, դեմ քվեարկեք։ Գալուստ Սահակյանը ընդդիմությանը խորհուրդ է տալիս մի կողմ թողնել ազնիվ ձևանալու քաղաքականությունը և խրոխտ ելույթների փոխարեն գործով զբաղվել։ Այդ որ այդքան խոսում եք, հլա մի հատ տեսեք դուք որտեղից եք եկել ու որտեղ եք գնում։ Բարձրագոր այսպես խոսալով, կառավարությանը դաստալով, ռունգերը ուռացնելով, սա ինչ է, վերջում էլ ասել, գիտեք, կառավարությանը ինչ գործն է աշխատատեղը, դրա համար բոլոր աշխատատեղերը վերացրեցիք։ Ընդդիմությունը կհերոսանա բարու խոսքով, իսկ իշխանությունը աշխատանքով, համոզված է հանրապետական պատգամավորը։ Ըստ նրա, ընդդիմությունն առաջարկում է այն, ինչ վարչապետն է ասում, և դա մի նպատակով, որ ժողովրդին ասեն, թե իրենց ճշմարիտ հետևանքով է հարցը լուծում ստացել։ Այս կարկուտն ու գազն էլ ոնց որ սենց այնքան ջերմորեն են խոսում, ոնց որ կապավ էլի խոսալու բան ունենք։ Դե գնայք կարկուտը բռնեի։ Գալուստ Սահակյանի ելույթը խախտում է դահլիճի լռությունը, ընդդիմադիրները խոսքի իրավունք են պահանջում, կտրվի միայն թե նախքան այդ ազգային ժողովի նախագահի և վարչապետի ելույթների ժամանակն է։ Հովիկ Աբրահամյանն էլ պատգամավորներին հաշտության ու համերաշխության կոչ է անում։ Սա նշանակում է, որ ազգային ժողովում ներկայացված քաղաքական ուժերն ու անհատ պատգամավորները իսկապես շահագրգիռ են Հայաստանն օր առաջ դարձնելու ավելի զարգացած, ավելի կայուն և ավելի ապահով երկիր։ Ես համաձայն եմ, որ կան թերություններ, բացթողումներ, բայց համաձայն չեմ այն կարծիքների, այն գնահատականների հետ, թե այս տարիների ընթացքում ոչինչ չի արվել։ Վարչապետը նույնպես շնորհակալ է երրորդ շահագրգիռ քննարկման համար, ասում է Գերագույն խորհրդի նախագահության անդամ լինելու տարիներին եղել է ընդդիմության շարքերում և Լևոն Զուրաբյանի ելույթում տեղ գտած իշխանության ցինիզմ, լկտիություն ու ամենաթողություն բառերը ծանոթ են ու դասեր քաղել է։ Իշխանությունը պարտավոր է լսել ընդդիմությանը, նույնիսկ եթե այդ ընդդիմությունը պարակտված է, փոքրաթիվ է, թույլ է։ Երկրորդ դասը ինձ համար, որ քաղել եմ, հետևյալն է։ Առանց ուժեղ ընդդիմության չի կարող լինել ուժեղ պետություն, քանի որ ուժեղ ընդդիմություն նշանակում է առաջի հերթին այլ ընտրանք։ Վարչապետը հասկացել է նաև, ով ունի ապագայի տեսլական, նա էլ կլինի իշխանություն, իսկ առանց համագործակցության չի կարող կայանալ և ոչ մի տեսլական։ Իշխանությունը պարտավոր է խոստովանել սեփական սխալներն ու բացթողումները։ Դա է երաշխիքը, որ մենք այդ սխալները կուղենք և կգնանք առաջ։ Բայց դա ամենևին չի նշանակում, որ եթե մենք խոստովանում ենք այդ սխալները, ընդդիմությունը մեզ պետք է վերագրի բաներ, որ մենք չենք արել։ Սիրելի հանրապետականներ, ոչ միայն պարզապես քննադատվել է, առաջարկվել են պրոֆեսիոնալ լուծումներ, որոնք կառավարության առաջարկների մեջ չեն եղել։ Ելույթներին հետևում է քվեարկությունը, 76 կողմ և 41 դեմ հարաբերակցությամբ ազգային ժողովն ընդունում է կառավարության ծրագիրը։ Որոշումը ընդունել է, շնորհավորում ենք կառավարությանը և ցանկանում ողնավոր աշխատանք։ Աննա Գրիգորյան, ՀԱՅԱՐՓ, Միքայելյան, ժամը լրատվական։